զգույշ եղեք, ուշադիր եղեք, զգոն եղեք, որտեղ որ չեք սպասում, այնտեղից պիտի ձեզ հարվածեն, ումից որ չէիք սպասում, ձեզ պիտի դավաճանի, ում որ վստահում էիք, ձեզ պիտի մատնի, ում հետ որ հաց էիք կիսել, ձեզ պիտի ուրանա։ Միայն Տերն է, որ ձեզ համար պիտի լաց լինի, ձեզ համար պիտի տառապի եւ ձեզ համար պիտի աղոթի, որ մենք չարժանանանք այդ դատաստանի։ Բայց մեր ծոլությունը այդ դատաստանի ժամանակ արդարացում չպիտի բերի։ Մեր գլուխը պիտի կախենք, ամոթով պիտի մնանք, որովհետեւ չենք կարող ասել, որ ժամանակ չենք ունեցել։ Շատ ենք ունեցել։ Մի ամբողջ կյանք մեր ծնվանից մինչև մահվան օրը այդքան ժամանակ ենք ունեցել ապրելու։ Բայց այդ ժամանակը մենք օգտագործել ենք այլ նպատակների համար։ Այս աշխարհի մեջ գիտելիք ունենալ, դիպլոմ ստանալ, տուն ունենալ, հաշվիդ վրա շատ փող ունենալ վատ բան չէ, սիրելիներ։ Աստված չի արգելել որևէ մեկին ապրել այս աշխարհի մեջ, բայց ասել է սրա գերին չդառնաք, սրա համար չապրեք այս աշխարհի մեջ։ Մենք չենք կարող մամոնային, փողին եւ Աստծուն միաժամանակ ծառայել, անհնար է։ Հոգիդ պիտի կորցնես, կամ պիտի ընտրես աշխարհը իր մեղքերով հանդերձ, կամ Տիրոջը պիտի ընտրես։ Դու ես, ընտրությունը քո առջև է դրված, ընտրողը դու ես։ Տերը քեզ չի ստիպելու, չի համոզելու, Տերը քեզ քաղցր ձայնով կանչելու է. ինձ եկեք, իմ հոր օրհնվածներ, մեղքով ծանրաբեռնվածներ, ձեզ պիտի հանգստացնեմ։ Հիմա ինչ պիտի անի մարդը այս ամբողջի մեջ։ Ամենավտանգավոր բանը կեղծավորությունը պիտի հանի իր կյանքից։ Սարսափելի բան է կեղծավոր կյանքով ապրել, ցույց տալ մի բան, որ չես, ապրել այնպես, որ դու չես սիրում, ցույց տալ, որ դու խոնարհ ես, ազնիվ ես, բայց ներսումդ այրվում ես, քեզ դուր չի գալիս այդ ամենը, բայց դու անում ես։ Երբ որ դու մեկին ստիպված ես ժպտում, դա կեղծավորություն է։ Աստված մեզանից կատարյալ հավատացյալներ չի սպասում, մեզանից անկեղծ քրիստոնյաներ է սպասում, որ անկեղծ լինենք ինքներս մեզ հետ։ Մենք այս խոսքը, որ ասացինք, ժպտացինք, իրականում այդպես ուզում էինք ասել, թե պարզապես ձևացրեցինք, որովհետև վախենում ենք, կախվածություն ունենք, մեր պաշտոնը կկորցնենք, աշխատանքը կորցնենք, դրա համար ենք ժպտում։ Բայց երբ որ դու այս ամենը հաղթահարում ես քո կյանքի մեջ, դու այն ես ինչ որ կաս, չես վախենում, որովհետև Տերը չի թողնում իր ծառային։ Երբ որ դու ազնիվ ես քո գործի մեջ, քո խոսքի մեջ, քո աշխատանքի մեջ, Տերը քեզ մենակ չի։ Այո, նեղություններ կունենանք, փորձություններ կունենանք։ Մարդիկ մեզ կարող են չարախոսել, նախանձել, բայց դա պատճառ չի դառնա, որ դու հրաժարվես այն ազնվությունից, որ Քրիստոսով ստացել ես։ Երկրորդ, քեզ համար պիտի թողնես ձևականությունը, չձևացնես, որ դու հավատացյալ ես, որովհետև մարդիկ մեզ հետևում են, նայում են, ինչպիսին ենք մենք եկեղեցում, ինչպիսին ենք մենք եկեղեցուց դուրս, ինչպիսին ենք աշխատավայրում, ինչպիսին ենք մեզ անծանոթ շրջապատի եւ ինչպիսին ենք մենք մեր բարեկամների միջավայրում։ Եվ այդտեղից են մեր մասին կարծիք կազմում։ Կան մարդիկ, ովքեր յուրայիններ կան, ազատ են, խոսում են, նույնիսկ բարձր հռռում են, ծիծաղում են, անշնորհ անեկդոտներ են պատմում, ուրախանում, բայց երբ որ եկեղեցուց կամ անծանոթ մի մարդ կա, մենք չափված, ձևած, զուսպ լուրջ դեմքով նստած ենք, կարծեք ամբողջ աշխարհի իմաստությունը մեզ վրա է, մենք այդպես ամեն օր ապրում ենք։ Սա էլ ձևականությունն է։ Մենք բովանդակային կյանք պիտի ունենանք այս աշխարհի մեջ, որ Տիրոջ գալստյան ժամանակ չամանչենք եւ ամոթով չմնանք։ Եվ ինչ է մեզ պետք անել։ Արդարությամբ ապրել, ազնվությամբ ապրել, առանց ամանչելու։ Մի վախեցեք այդպեսին լինել, սիրելիներ։ Դրա մեջ վատ բան չկա, դա թուլություն չէ, խոնարհությունը տկարություն չէ, ազնվությունը մեզ համար դատապարտության կնիք չէ, հակառակը դա մարդուն բարձրացնում է։ Ինչպիսին որ լինես, ով որ գա դու պիտի նույնը մնաս, չփոխես քեզ, որովհետև դու գիտես մեկ հոգի կա իր առջև պատասխանատու ես, դա Հիսուս Քրիստոսն է։ Մարդիկ այսօր մեր մեղքերի մասին կարող են ժամերով խոսել, մեկ ժամ հետո մոռանալ, մեզ սրբացնել, հետո նորից մեզ անարգել։ Բայց Տերը մի սպասում է, որպեսզի մեզ բարձրացնի։ Տերը մի սպասում է, որպեսզի մեզ ընկած մարդկանց թույլ չտա, որ տրորեն։ Աշխարհը մեզ պիտի տրոր, եթե մենք ընկանք, բայց Տերը հակառակը, ձեռքը միշտ մեկնած է, որպեսզի մենք բարձրանանք։